փորձում ենք հասնել նրան, որ մենք ունենանք ըստ մեր գործող սահմանադրության իրավական, ժողովրդավարական, ինքնիշխան եւ այլ ազգանների հանրապետություն։ Եվ դեռ չենք հասել։ Եվ չեմ կարծում, որ սա իմ անձնական կարծիքն է։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդի եւ ներկաների գերագշիր մեծամասնությունը անգախ գուսակցական հարումից կամ պատկանելիությունից հասկանում է, որ դակավին չենք հասել։ Միգուցե դուք ավելի լավ գիտեք պատասխան այս հարցադրման, քան ես կարող եմ երբևէ իմանալ, բայց ինչպես կարող է լինել, որ խորհրդարանական մանրագերդի մոդելի գոմնագիտները ներգադրությամբ դեմ են այս առաջարկվող փոփոխություններին, եւ այդ իշխողությունը, որ ըստ երևույթին դեմ է եղել այդ մոդելին, մեկ անգամից գոմ է դարձել։ Սա իմ կարծիքով բնութագիր է, ցուցանիշ է, նաև ինչ որտեղ ահազանգ է քաղաքական մեր ներկա իրավիճակի մասին, եւ հույս ունեմ, որ այսօրվա քննարկման ընթացքում մենք վեր կհանենք այդ ընթերքը, վերլուծական, իրավական, քաղաքական եւ քաղաքացիական, որը բերում է նման իրավիճակի։ Մասնակիցները ներկա են, եւ ես իրենց փոխարեն չեմ խոսելու այսօր, բայց առաջարկում եմ դիտել այսօրվա վիճակը եւ իմ կարծիքով անվստահության խորքը մի քանի չափումներով։ Պետք է հաղթահարել այնպես թե այնպես, այսպես թե այնպես։ Առաջինը, սահմանադրությունը ոչ միայն բովանդակություն է, այլ ընդհացակարգ է, ընդհացակարգային արժեք է։ Պատշաճ գործընթաց ապահովում է սահմանադրությունը, պետական որակը հասել է այդ մակարդակի, որ ինքը կարող է առաջարկել իր քաղաքացիներին նոր սահմանադրություն կամ նոր փոփոխություններ։ Քաղաքական գործող իշխանությունները ունեն այդ լեգիտիմությունը, իրավագարկությունը առաջարկելու այն փոփոխությունը, որ կբերի ավելի լավի, որ կբերի իսկապես բովանդակային փոփոխության եւ առաջընթացի։ Եթե 1995 թվականին կարելի է ասել, որ քաղաքական իրավագարկություն, լեգիտիմություն գար, ես կսպան է, այնուամենայնիվ առաջի մեր հիմնական սահմանադրության ընդունումը խիստ վիճահարույց է մնում միշտ մինչ օրս։ Դա վիճահարույց ընդրություն էր, թե 96-ին չհասած։ 10 տարի անց այդ սահմանադրական ընդհացակարգը նորից իմ կարծիքով, քաղաքացու կարծիքով չապահովվեց, եւ այն փոփոխությունները, որը բերեցին նոր սահմանադրության, ժողովրդի մեծամասնության վստահությունը չվայելեցին, այլ մի գերբ իջեցվեցին։ Եվ բոլորս հասկացանք, որ մենք գործող դեֆակտո իրականության մեջ ենք ապրում, եւ մենք պիտի նայենք այդ հոդվածների, մեր մայր օրենքի, զուտ որպես փաստացի իրականություն, որից պիտի փխեցնենք առաջիկա քայլերը։ Իսկ այս իրավիճակում 2015 թվականին կամ 16 թվականին առանց պետական որակի, առանց սահմանադրական ընդհացակարգի ապահովման, ինչպես հասնել ժողովրդի վստահությունը վայելող այդ փոփոխություններին։ Պատասխանները ձեզանից խնդրեմ։ Ինչ վերաբերում է առաջարկվող փոփոխությունների բովանդակության, հանձնաժողովի անդամները ներկա են, շնորհակալություն, որ իրենք եկել են, նաև ընդդիմախոսները։ Հարց է ձգում, թե նշանակովի նախագահը 7 տարի նշանակելով ուր կհասնենք։ Հարց է ձգում, որ եթե այս առաջարկվող փաստաթուղթը հիմա գոյություն ունենար, հենց հիմա այսօր, ինչ կփոխվեր Հայաստանի քաղաքացու եւ մեր իրավական համագարկի կյանքում։ Պատկերացնեք այսօրվա ազգային ժողովը, գործադիր իշխանությունը եւ այն եւ այլն, ինչ կփոխվեր, եթե այդ պետական որակը եւ այդ ընդհացակարգը եւ քաղաքացու վստահությունը նաեւ զուգահեռաբար չի աջել։ Եվ եթե այսօր մենք ունենք մի սահմանադրական իմպերատիվ նորմ, որ ասում է, որ Հայաստանի ինքնիշխանությունը անոդարելի է, այդ հոդվածը փոփոխության ենթակա չէ, որքան ես եմ հասկանում առաջարկվող փոփոխությունների համապատասխան հոդվածը, նման հարց կարող ենք դնել հանրակրվեի, եւ պատկերացնեք որ այսօրվա ընդդրական մեխանիզմով, ել չխորանամ, մենք կներկայացնենք Հայաստանի ինքնիշխանության սահմանապահման հարցը
հանրակրվեի։ Վստահ եմ, որ նաև հակատարձ պատճառաբանություններ, արգումենտներ կան, բայց ես խնդրում եմ եւ առաջարկում եմ, որ այսօրվա քննարկումը ելնի իրական իրավիճակից, որից բոլորս դեղյակ ենք։ Հա, անկախ նրանից, ով ուր են նստած, բոլորս գիտենք այսօրվա վիճակը։ Երրորդ չափումը թայմինգն է, ժամանակի ընդրությունն է։ Այսինքն անցած ընդրություններից հետո համարում ենք դա գեղձված, թե դաբալված, թե հրաշալի, ամեն մեկը իր քաղաքական գնահատականը կամ գուսակցական բանը կարող է ներկայացնել, բայց թայմինգը շատ կարևոր է, որովհետև մեզ պետք է նման վստահություն բերող փաստաթղթի քննարկումը եւ ընդունումը կամ քվեարկության դնումը, ոչ թե այն բանից հետո, որ մեկը ասի, որ ինձնից թեգուս փոթորիկ կամ ինձնից հետո ոչինչ չկա, այլ հենց ընդրություններից առաջ, որ ես վայր եմ դնում նախագահական մանդատը կամ տեխնազությունը, որտեղ ես հավատում եմ խորհրդարանական մանրագերդին։ Այդ տեսակի վստահություն պետք ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, և ես հույս եմ դածում, որ այդ վստահության հիմքերը, թե քաղաքական, թե իրավական, վելուզական, թե քաղաքացիական մագարտակներով մենք կարողանանք ապահովել, որ էլի առանց ֆորումի չանցնի փոփոխություն, որ հետո քննարկենք արդակախտի պատճառները եւ այլն եւ այլն։ Եվ վերջում, գրգնելով առաջին նախադասությունը, շահերի փախումը մեզ մոտ ամեն դեղ է, գործադիր, դատական, օրենսդիր իշխանություններում, ընդրական գործընթացների ընթացքում, եւ իմ կարծիքը այն է, միգուցե ուշացածը գնացքը արդեն մեկնել է, բայց շատ սխալ է, որ այդ դատական մարմնի անդամը, որը գոչված է լինելու ներկա կամ ապագա սահմանադրությունը եւ իր սահմանադրականությունը քննարկելու, նաեւ ներքաշվել է այս գործընթացի մեջ։ Ես կարծում եմ, որ դա շահերի փախում է։ Պետք է այս փաստաթուղթը ներկայացվի այն մասնակիցների կողմից, ովքեր գապ չունին դատական իշխանության հետ։ Եվ հույս ունեմ, որ եթե դա ուղղելու, շտկելու հնարավորություն կա, դա արվի, իսկ քաղաքական եւ բոլոր մնացած չափումներով այդ վստահության ենթահողը ստեղծենք մեր քաղաքացիների համար։